Ոստիկանները բռնի ֆերմանային ենթարկում Կոստրով Հարությունյանին այս պահը ֆիքսեք 4 հոգով քաշում եք քաշում ես չեմ քաշում բայց 5 հոգով կարելի է ֆերման ենթարկել քաղաքացուն Ինչ հիմքով եք ֆերման ենթարկում Արի է ձորքին էլ ասա թողածը Ինչ հիմքով եք 10 ոստիկանով մի քաղաքացու ֆերման ենթարկում հիմքը կնշեք Ինչ հիմքով եք քաղաքացու ֆերման ենթարկում Ես իմ լրագրողական աշխատանքն եմ կատարում, մի խոչընդոտեք։ Մի խոչընդոտեք իմ աշխատանքը, դուք դրա իրավունքը չունեք։ 10 հոգով, 10 հոգով ֆերմանային ենթարկում Խոսրո Հարությունյանին չեն նշում ինչ հիմքով։ Ոստիկանությունը հրաժարվում է նշել ինչ հիմքով է ֆերման ենթարկում Խոսրո Հարությունյանին։ Սա ֆիքսենք։ Արի առաջ 10 հոգով ֆերման են ենթարկում ոստիկանները կամ 20 ես ձեր համար առաջ եմ քո վարկագիծը նշի քո վարկագիծը ոչ մի ուրիշ արժանի չի վարկագիծը շատ նորմալ է դեպքում ինչ հիմքով եք ֆերման ենթարկում կնշեք ես կմտնեմ Ֆիքսենք 10-15 ոստիկան բերման ենթարկեցին Խոսրո Հարությունյանին։ Ֆիքսենք։ Խնդրեմ, ֆիքսենք դեմքերը։ Բերմանը ենթարկում նաև Արտեմ Խաչատրյանը։ Thank you.